Հայ հեթանոսները չեն զբաղվում քաղաքականությամբ։ Մեր էությամբ ավելի վեր են կանգնած, քան քաղաքականությունը։ Նրանք հիմնականում զբաղված են քրիստոնեական տիարն ընթարացի օրը հեթանոսական տրանդեզը կազմակերպելու աշխատանքներով։ Որը տեղի կունենա արդեն ավանդաբար 10 տարի է համարյա Կարմիր բլուրի ետ եղած տաճարի ավերակների տեղում։ Եթե հայ առաքելական եկեղեցու համար փետրվարի 13-ին տոնվող տիարն ընթարացի սրբազան տարածքը եկեղեցիների շրջակայքն է, ապա հեթանոսների համար տրնդեզի տոնման լավագույն էներգետիկ դաշտը Երևանի Կարմիր բլուրում է։ Իսկ ով կարող է լինել հայ հեթանոսների համայնքի անդամ։ Բոլոր զտարյուն հայերը նախ, որտեղ իրանք ամենաընտիր արիացիներն են։